Սինգապուրի վարչապետի Հայաստանյան առաջին կանգառը նախագահի նստավայրն է։ Բաղրամյան 26-ում Լիսյեն Լունին եւ նրա տիկնոջը դիմավորել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ տիկին Աննա Հակոբյանը։ Լուսանկարման արարողությունից հետո սկսվել են երկու երկրների կառավարական պատվիրակությունների բանակցությունները։ Սինգապուրի վարչապետը շնորհակալություն է հայտնել ջերմընդունելության համար։ Կողմերը անդրադարձել են դեռևս Սինգապուրում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման աշխատանքներին, արձանագրել երկկողմ կապերը դինամիկ շարունակում են զարգանալ։ Զրուցակիցները քննարկել են բազմակողմ գործակցությունը ԵԱՏՄ-ի և Սինգապուրի միջև ստորագրվելիք համապարփակ տնտեսական համագործակցության համաձայնագրի շրջանակում։ Նիկոլ Փաշինյանը նկատում է, Հայաստանն ու Սինգապուրն ունեն հետաքրքիր ընդհարություններ, հարուստ են բնական ռեսուրսներով և իրենց զարգացման ռազմավարությունը կառուցում են մարդկային կապիտալի վրա։ Փաշինյանը համոզված է, կրթությունը, գիտելիքն ու նորարարությունը, աշխատասիրությունն ու լավատեսությունը մեր պետությունների զարգացման գրավականն ու շարժիչ ուժն են։ Այցերը իրենք նաև կրճատում են այն հեռավորությունը, որ գոյություն ունեն երկրների միջև, մանավանդ 21-րդ դարում, և կարող եմ ասել վստահաբար, որ այս այցերի արդյունքում Սինգապուրը և Հայաստանը ավելի մոտեցել են իրար, և սա շատ լավ հենք է ստեղծում։ Մանավանդ օրինակ տուրիզմի տեսակետից, ինչքան երկիրը հեռու է, այնքան ավելի հետաքրքիր է տուրիստի համար, որովհետև նոր զգացողություններ և նոր տեսադաշտ է բացում։ Ես օրինակ կցանկանամ, որ հնարավորինս մեծ թվով Հայաստանի քաղաքացիներ լինեն Սինգապուրում, տեսնեն Սինգապուրը, զգան Սինգապուրը, և կցանկանամ, որ ավելի մեծ թվով Սինգապուրի քաղաքացիներ լինեն Հայաստանում, տեսնեն մեր երկիրը, զգան։ Շարունակելով վարչապետ Փաշինյանի միտքը, Լիսյեն Լուն հիշեցնում է, մեր երկրները միասին աշխատում են միջազգային հարթակներում։ Սինգապուրի վարչապետի դիտարկմամբ մակում համատեղ աշխատանքը նպաստում է, որպեսզի առաջտանենք երկկողմ շահերը, մեր ձայնը լսելի դարձնենք, որպեսզի միջազգային համայնքում, որտեղ շատ պետություններ շատ ավելի մեծ են մեզնից, մենք կարողանանք մեր շահերը պաշտպանել և առաջ մղել մտահոգող հարցերը։ Որպես փոքր պետություններ, կարծում եմ, մենք խորը շահ ունենք, որպեսզի լավագույնս համագործակցենք միմյանց հետ։ Հեռավորությունը, այո, գործոն է, բայց հարաբերությունների զարգացման և աճի ներուժը միշտ կա, և ես կարծում եմ, որ մենք շատ բան կարող ենք անել դա ամրապնդելու համար։ Երբ վարչապետն այցելեց Սինգապուր, մենք ստորագրեցինք որոշ համաձայնագրեր և համագործակցության հուշագրեր երկու պետությունների միջև։ Եղել է զբոսաշրջության ոլորտում համագործակցության հուշագիր։ Ունենք կրկնակի հարկումից խուսափելու համաձայնագրեր, համագործակցում ենք տեխնիկական և մասնագիտական կրթության ոլորտում։ Ավելի ուշ վարչապետ Նիկոլ Փաշինյանի և տիկին Աննա Հակոբյանի անունից Սինգապուրի վարչապետի և նրա տիկնոջ պատվին տրվել է պաշտոնական ճաշ։ Փաշինյանն ու Լիսյեն Լունը հանդես են եկել բաժակաճառերով։ Մեզ հայերիս համար Սինգապուրը իհարկե մի երկիր է, որի հանդեպ մենք առանձնահատուկ ջերմ զգացումներ ունենք։ Ինչպես արդեն բազմիցս նշվել է, հայերը պատմական սերտ առնչություն ունեն Սինգապուրի հետ, և այս տարվա հուլիսին Սինգապուր կատարած առաքելության ընթացքում մենք համոզվեցինք, որ ձեր երկրում բացառիկ հոգատարություն է ցուցաբերվում հայկական ժառանգության հանդեպ։ My father, Mr. Lee Kuan Yew, visited Yerevan 10 years ago. Հայրս Երևան այցելեց 10 տարի առաջ։ Վերադառնալով նա ինձ պատմեց ձեր երկրի գեղեցկության և ժողովրդի առատաձեռնության մասին։ Նաևս բարձր էր գնահատում իրեն ցուցաբերված ջերմ հյուրընկալությունը։ Այդ այցը նշանակալից իրադարձություն էր մեր երկկողմ հարաբերություններում։ Հայոց վեհապարի հետ նրա հանդիպման լուսանկարը առայսօր փակցված է Սինգապուրի հայկական եկեղեցու պատին։ Ես անչափ երջանիկ եմ Հայաստան այցելելու և մեր հարաբերությունները նոր մակարդակի բարձրացնելու հնարավորության համար։ Սինգապուրի վարչապետը Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և Երևանի քաղաքապետ Հայկ Մարությունյանի ուղեկցությամբ նաև այցելել է Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, ծաղկե պսակ դրել Մեծյեղեռնի զոհերի հուշարձանին, ծաղիկներ խոնարել անմար կրակի մոտ։ Լիսյեն Լունը այցելել է նաև Հայոց ցեղասպանության թանգարան, ծանոթացել ցուցադրությանը, գրառում է կատարել թանգարանի պատվավոր հյուրերի հուշամատյանում։ Վարդան Հովսեփյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։